Ներ ներ, վստահ եմ գիտեք, որ մասնակցելու եմ առաջիկա խորհրդարանական ընտրություններին կոնգրես ՀԺԿ Դաշինքով առաջին ընտրատեղամասում, որն ընդգրկում է Քանաքև Զեյթուն, Ավան և Նորնորք համայնքներ։ Ես անելու եմ այն, ինչով զբաղվել եմ հասարակական կյանքում վերջին տարիներին, ավելի մեծ ուշ հաղորդելով այդ գործը։ Ինձ համար պատիվ կլինի, եթե ձեր մեջ գտնվեն մարդիկ, ովքեր պատրաստ են ընդգրկվել մեր թիմում և օգնել ինձ, եկեք հաղթենք։